Ով իմ ազիզ, մտորում ես բախտը ազգիս։ Ու քո ձյունե շղարշի տակ թաքցնում ես վիշտը բախտիս։ Բայց հերիք է, բավ է լռես, ողջ աշխարհով դավում են մեզ։ Իսկ մենք խոնարհ հարսների պես բարուրել ենք ցավը մեր մեջ։ Ձայն տուր, Մասիս, ձայն տուր նորից, թող որ ելնեն Սասնա տնից, թող որ թնդա երկիր, երկինք ու որոտա Աստված վերից։ Հերիք եղավ, բավ է արդեն, էլ չենք կարող այսպես լռել ու բաց աչքով դավը տեսնել, թե ազգն իմ հին ոնց է ծնկել։ Նեմրութ, Սիփան, ո՞ւր ես, արա, դե ձայն հանեք, հայոց սարեր։ Մայր Արաքսն է հունից ելել, մոլեգնել է, ո՞ւր եք, լեռներ, որտեղ եք դուք պատսպարվել, ինչ խղճով եք դուք քուն մտել։ Հայոց գահը ո՞ւմ եք թողել, Վանի աչքը ջուր է կտրել։ Հոխորտացեք, կրակ ժայթքեք, թող որ եռան ձեռքը քո, որ տառապած քո վշտերում դավերը նենգ չառնեն ներսում։ Աստվածներ իմ, դուք մի լռեք, մեր աղոթքին ականջ արեք ու լռեցրեք չարն իր բնում, որ չդավեն նույնիսկ քնում։ Սասնա սարեր, նոր պար բռնեք, Մարութան էլ ձեզ հետ բերեք, ու Մասիսի սեգ փեշերին Արցախի հետ նորից պարեք։